Շնորհակալ եմ, հարգարժան փոխոսնակ։ Պարոն Կարապետյան, երեկ դուք մեզ ասացիք, որ համարում եք, որ մենք ձեր թեկնածուներին չենք ընտրել, որովհետև հարց ու պատասխանի եւ ելույթների միջոցով բավականաչափ նրանք չեն բացվել մեր եւ հանրության առջեւ։ Պարոն Ղազարյանը ներֆրակցիոն հարց է բարձրացնում։ Խնդրում եմ, ֆրակցիայի նիստ արեք, քննարկեք, թե ինչու է նա կարծում, որ այն, ինչ մենք անում ենք այստեղ, սաբոտաժ է։ Դուք նաև մեզ սպառնացել էիք, որ ուժեղ մասնագետներ եք բերելու որպես թեկնածուներ, այնինչ նախորդ թեկնածուի քննարկման լեյտմոտիվը կամաց-կամաց դարձավ համակարգային կոռուպցիա հասկացության սահմանումը, որովհետև ուրիշ բանի մասին խոսել չէր ստացվում։ Մենք լավ իմաստով բարդ քննարկման էինք պատրաստ, բայց վերջին բանը, որ տեղի ունեցավ, պարոն Ֆարմանյանին պարոն Գաբրիելյանը հարցրեց, լավ, վերջի վերջո ինչ է համակարգային կոռուպցիան որպես սահմանում, եւ ի պատասխան մենք լսեցինք հետեւյալը, որ քանի որ պարոն Գաբրիելյանը կոռուպցիայի մեջ թաթախված չէ, պարոն Ֆարմանյանը կարծում է, որ ինքը համակարգային կոռուպցիայի մասին ունի նույնքան պատկերացում, որքան պարոն Գաբրիելյանը։ Դա ես չեմ հասկանում, ձեզ թվում է, որ եթե դուք սահմանեք ինչ է համակարգային կոռուպցիան, մեզ մոտ տպավորություն կստեղծվի, թե դուք թաթախված եք եղել համակարգային կոռուպցիայի մեջ։ Նաև գիտեք, ես որքան հասկանում եմ, դուք ՊԵԿ-ում, մաքսային մարմիններում աուդիտով եք զբաղվել։ Ձեր խնդիրը եղել է ոչ միայն իմանալ ինչ է համակարգային կոռուպցիա եւ սահմանումը անկաշկանդ ասել։ Առնվազն ձեր այն մյուս գործընկերուհու նման, ով աշխարհաքաղաքականությունը սահմանում էր որպես աշխարհում տիրող իրավիճակ, ասեք, համակարգային կոռուպցիան համակարգում տիրող կոռուպցիան է։ Բայց բացի դրանից դուք դա բռնելով պիտի զբաղվեիք։ Մեզ այստեղից պիտի պատմեիք, թե դուք ինչպես եք կարողացել նախորդ իշխանությունների ժամանակ անկաշկանդ բացահայտել համակարգային կոռուպցիան այն մարմիններում, որի աուդիտը դուք իրականացրել եք։ Հարգելի գործընկերներ, դուք հանրապետականներ եք։ Դուք հանրապետականներ եք ոչ միայն որպես կենսաբանական ժառանգները նախկին հանրապետականների, այլև քաղաքականապես։ Սկսենք կենսաբանական ժառանգությունից։ Պարոն Կարապետյան, որոշ ժամանակ առաջ ձեր հայրը դատարանի բակում ճեպազրույց տվեց լրագրողներին, մանրամասն 10 րոպեում պատմեց Հայաստանի նորանկախ պատմությունը, ինչպես է իրան ՀՀШ-ն առաջարկ արել, ինքը չի համաձայնել, հետո ինչպես է ինքը անդամագրվել հանրապետականին։ Ասեց, սաղ երկրի անցուդարձը իմ կողքով անցնում էր։ Մինչդեռ երբ ձեզ են հարց ուղղում, ասում են, ձեր հայրը եղել է իշխանության մաս, ասում եք, նա իշխանության մաս չի եղել, նա եղել է Տաշիրի կողմից պատգամավոր։ Սա Սավետի Սազիվը չի։ Սովետի Սազիվը չի։ Ձեր հայրը 2012 թվականին մեծամասնական ընտրակարգով 27,000 ձայն Լոռու մարզից բերել է հանրապետական ֆրակցիային, 2017-ին էլ 40,000 ձայն։ Ոչ միայն իրեն է անձամբ բերել, հա, հանրապետականների ռեսուրսը օգտագործելով, որովհետև նրանց ռեյտինգային թեկնածուն էր։ Բացի ինքը, որ հանրապետական լինելով եկել է խորհրդարան Սերժ Սարգսյանի հենարանը լինելու, նաև ուրիշ հանրապետականների ա բերել, որովհետև ընտրակարգը այդպես էր, այդ 40,000 ձայնը ոչ միայն իրենն էր, այլ նաև հանրապետական կուսակցության այն գաղափարական նժդեհական թևից մարդկանց էր բերում այստեղ։ Խնդիրը այն չի է, որ մենք ձեզ ասում ենք, դուք ձեր հայրերի համար քրեական կամ քաղաքական իմաստով պատասխանատու եք։ Խնդիրը այն է, որ դուք ասում եք, մեր հայրերը իրենք իրենց համար քաղաքականապես եւ քրեական իմաստով կամ որևէ այլ իմաստով պատասխանատու չեն։ Չկան նրանք, գոյություն չունեն։ Այստեղ մի քանի հանրապետականի որդի, զավակ կա նստած, բայց ոչ մեկը ոնց որ չեք ճանաչում այդ մարդկանց անցած ճանապարհ լինի, չգիտեմ, ինչ լինի։ Մեզ էլ ասում եք, անցյալը մի կրկնեք։ Դուք անցյալը պիտի ճանաչեք, որ հետո կարողանաք խոստանաք, որ չեք կրկնելու։ Գիտեք, նաև օլիգարխիական համակարգում իհարկե բոլորը բոլորի հետ տարաձայնություններ ունեն եւ այո, Կարեն Կարապետյանը մյուս օլիգարխների Սերժ Սարգսյանի հետ անձամբ տարաձայնություններ ուներ։ Այդ մասին մեզ կարող է պատմել անձամբ Մամիկոն Ասլանյանը, այդ 2017 թվականի ընտրություններում գուցե ինքը մյուս հանրապետականին էր աջակցում, Վահրամ Բաղդասարյանին։ Չգիտենք, կարող եք պատմել մեզ հանրապետական ներքին տարաձայնությունների մասին, բայց մեզ մի ասեք, որ դուք հանրապետական չեք։ Դուք հանրապետական եք նաև բառի քաղաքական իմաստով, որովհետև ձեր առաջարկած ծրագրերն են հանրապետական։ Այդ երբ որ դուք ասում եք, որ գործարարների համար տնտեսության մեջ պետք է լինի այդ big push-ը, այսինքն շուկան պետք է մենաշնորհային լինի, որ գործարարները աշխատեն, մրցեն Չինաստանի հետ։ Դրա կողքն էլ ասում եք, փոքր բիզնեսի հարկը պետք է լինի զրո։ Ոչ թե քիչ, այլ զրո։ Դա գիտեք ինչ է նշանակում։ Հայաստանի նախորդ տնտեսական համակարգն է, որտեղ այդ գործարարները զանազան ասում էին, մենք չենք հաշվում ձեր փողերը, հարգելի փոքր կրպակներ, դուք էլ մի հաշվեք մեր փողերը։ Այդ տնտեսաձևը ծանոթ է մեզ, դա հանրապետականների զարգացրած տնտեսական ձևն է եղել։ Հա, էլի ուժեղ թեկնածուներ եք խոստանում, մի քանի հարց է հնչել, գնում գալիս եք, հնարավորություն եք ունենում նորից այդ հարցերի պատասխանը բերելու, էլի չի ստացվում։ Տաշիրի պարտքի չափը, ձեր գործընկերը Նիսիա էր անվանում դա։ Ինչ որ մեկը կմոտենա այս ամբիոնին, ասի Տաշիրը որքան պարտք ունի, որ մենք էլ հասկանանք պարտք ունենալը վատ բան է, թե լավ բան է։ Հարցում անենք ձեզ, հա։ Բա Չէ, այսինքն դուք չեք ասելու, նաև չեք ասելու հեցի դիվիդենտների չափը, բայց հենց ձեզ դպրոցաշինության մասին հարց հնչի, ասելու եք մենք, մեր ինժեները, մեր շինարարը, ձեզ ասելու ենք լսեք, այդ դուք չեք, դուք արդեն հանրային ծառայության մեջ գտնվող մարդ եք, ասելու եք, չէ, գիտեք, հոգեբանորեն դեռ չեմ հարմարվել։ Պարոն Կարապետյանն էլ չի հարմարվել։ Այստեղ պարոն Ղազինյանին ներկայացնում էր որպես տարածքային կառավարման նախարարության ներքո գտնվող ամենամեծ կազմակերպության տնօրեն ներկա ժամանակով։ Ոչ, այլևս ոչ։ Դուք հանրային ծառայության մեջ գտնվող անձիկ եք, բայց դուք կարող եք ասել, թե վերջի վերջո ինչքան դիվիդենտ է վճարել։ Հեցը։ Շնորհակալ եմ։ Բայց ես կուզեի, որպեսզի իրենք, երբ որ ներկայանում են որպես ուժեղ մասնագետներ, նույն հարցը մի քանի անգամ հնչում է, գան այստեղից պատասխանեն։ Այսօրվա թեկնածուն Տիկին Մանուկյանը մեզ ասեց, որ մենք պետք է հասկանանք ինչի վրա է ծախսվում պարտքը, արդյոք ծախսվում է շահույթ գեներացնող ոլորտի վրա, պատկերավոր ասած, հարևանից պարտք ենք վերցնում երեխայի կրթության, թե երեխայի iPhone-ի վրա։ Հետո պարզվեց, որ եթե կրթության համար ենք վերցնում, օրինակ դպրոց սարքելու, դա չէ այն, ինչ նկատի ունենք, պետք է iPhone-ի համար գումար վերցնենք, որովհետև մի քանի րոպե անց ասեց, որ պարտքով կառուցվող դպրոցը ինքնին խնդիր է։ Նաև ասեցիք, որ կդժվարանաք գնահատել ինչքանով է արդյունավետ եղել, ինչքանով ոչ, քանի որ ներսից ծանոթ չեք։ Դե գնահատականներ հնչեցնելուց առաջ միգուցե սպասեք, ընտրվեք, ծանոթանաք, հետո կհնչեցնեք այդ գնահատականները։ Պարոն Ղազինյանը այստեղ չի։ Երեկ ասում է շատ լավ եք պատասխանել հարցերին։ Իմիջիայլոց այդ առումով կարելի է ձեզ գովել, որովհետև դաշնակցականները համարում են, որ կենդանի մարդկանց չի կարելի գովել։ Դուք այդ առումով իհարկե մեկ քայլ առաջ եք, կենդանի մարդկանց կարողանում եք գովել, բայց մի քիչ չափն անցնում եք։ Պարոն Ղազինյան ասում է, այո, շատ լավ եք պատասխանում հարցերին, բայց հիշացրեք նրանց, որ վարչապետ Փաշինյանը ասել է, թե թոշակառուները չգիտեն 10,000 դրամը ինչի վրա ծախսեն։ Գիտեք, վարչապետ Փաշինյանը այդ ելույթի ժամանակ թոշակների մասին չէր խոսում, առողջապահության ապահովագրության մասին էր խոսում եւ ասաց, եթե թոշակառուների թոշակը բարձրացնենք 10,000 դրամով, ինչի վրա նրանք պիտի այն ծախսեն, բնականաբար առողջապահության, հետեւաբար մենք նրանց առողջապահական ծախսերի համար կտրամադրենք մինչեւ 4 միլիոն դրամ։ Հիմա այս մանիպուլյացիան, որ անում է պարոն Ղազինյանը այստեղ, թե դա նշանակում է, թե մենք ասել ենք, թե մարդիկ չեն կարող գտնել 10,000 դրամը ծախսելու ձև, հետո չի կարող հանգեցնել նրան, որ Տիկին Հովսեփյանը գա ասի, այնինչ արշավ էր իմ դեմ, ես մի պահ սայթաքեցի, գնացի համացանցը բացեցի, իմ դեմ արշավ էր։ Գիտեք, նաև այդ դիսկուրսիվ մանիպուլյացիաները երկար կյանք չունեն։ Մենք այստեղ խորհրդարանում մեր գործը իհարկե խոսելն է, չի գալու նենց ժամանակ, որ մենք բոլորով հավաքվենք, գնանք գործարան կառուցենք։ Մենք խոսելու ենք, բայց քանի դեռ մենք քննարկում ու խոսում ենք, կառավարությունը փոխում է մարդկանց կյանքի որակը։ Դուք մարդկանց կյանքի որակը տեսնում եք որպես ընտրակաշառք եւ ասում եք, որպեսզի մրցակցային տեղերը հավասար լինեն, եկեք մենք էլ գնանք բարեգործություն անենք, ինչու եք դա արգելում։ Ոչ, խորհրդարանական ընդդիմության ֆունկցիան պետք է լինի քննարկումների միջոցով ցույց տալ, թե ինչ առավել լավ ծրագրեր կանեք, բյուջեն ինչպես առավել լավ կտնօրինեք։ Եվ մի վերջին նկատառում կանանց իրավունքների մասին երեկ քննարկում ծավալվեց։ Պարոն Կարապետյանը, Սամվել Կարապետյանը երեկ ճեպազրույցի ժամանակ հարց են ուղղել իրեն, թե ինչ է մտածում ընտանեկան բռնության համատեքստում կանանց հանդեպ բռնության վերաբերյալ, եւ նա ասաց, որ կանանց մասին հարցեր իրեն չուղղեն։ Սա գուցե առաջի հարցից զվարճալի է, բայց Հայաստանի պաշտոնյաները իրենց սեռի բերումով միայն տղամարդկանց կամ միայն կանանց հարցերով չեն զբաղվում։ Այսինքն տղամարդկանց գծով վարչապետերն է դառնալու, ինչ հաշակում կանանց մասին հարցեր ինձ չուղղեն։ Պահանջվում է պարզապես դատապարտել կանանց հանդեպ բռնությունը, գոնե այդքանը, եթե մյուս թեմաների մեջ խորանալը համարում եք մասնագիտական քննարկում։ Եվ վերջինը, Տաշիր գրուպը դուք Հայաստանի Հանրապետության հետ համեմատում եք, երբ որ պարբերաբար ասում եք հայկական ամենամեծ երկրորդ կազմակերպությունը Հայաստանի Հանրապետությունից հետո Տաշիր գրուպն է։ Սա ասում եք պարբերաբար, երեկ էդ ինչ մի մեծ պատմություն եք սարքել, թե վարկանիշը մենք չենք համեմատել։ Համեմատում եք, ուղիղ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր՝ նորությունները բաց չթողնելու համար։